Բարի ձեզ, հարգելի այրենակիցներ։ Ես ուզում եմ պատասխանեմ մեր հեռուստադիտողների հարցերին, որոնք ուղղել են ինձ, եւ այս պատասխանների մեջ հիմա ես նաեւ կհոլովեմ այն թեմաները, որը գտնում եմ արդիականին եւ կարելի ապագայում վերադառնալ դրան։ Ես փորձում կրճատ-կրճատ կարդալ, ոչ լրիվ նամակները, շահելու ձեր ժամանակը։ Պարոն Եմենջան, փաստորեն կարելի է մտածել, որ միաժամանակ դուք խոսում եք զուգահեռ աշխարհների մասին նաև, բայց ավելի շատ կուզեի ձեզ հարցնել, եթե հնարավոր է, խոսեիք մեր այս երկրի վրա, այս իրականության մեջ ծնվելու և նրա մասին, թե ինչ ենք անում այս երկրում, և այլն, և այլն, և այլն, կարծում արդեն հասկանալի է։ Եթե ցանկություն կլինի, ես մեր հաղորդումներից մեկում կանդրադառնամ այդ թեմաներին և կբացատրեմ, ինչն է մեր նպատակը այս մոլորակ գալու, և ինչու ենց այս նպատակը, այս մոլորակը, և բացի դրանից ինչ է կատարվում, ես այս թեման կհոլովեմ։ Մյուս թեման, Պարոն Եմենջան, հաղորդման վերջնամասում նշեցիք, եթե կհետաքրքրի, ինչ է Եհովան և այլ արայվիճ և ինչ տարբերություն կա, թեմայի մասին կխոսեք առանձին։ Շատ հետաքրքիր և կարևոր թեմա, կխնդրեի մանրամասն խոսեք այդ մասին, շատ մեծ հետաքրքրությունով ենք դիտում ձեր հաղորդումները։ Ես կպատմեմ ձեզ Եհովայի և արարիչի տարբերությունը ինչում է, որտեղ սրանք երկու տարբեր բաներ են, չնայած ես հասկանում, որ այս հաղորդումը տալու ձեզ մեծ կոնֆլիկտներ պետք է ունենամ մանավանդ Եհովայի վկաների հետ, բայց եթե հարցը կա և մանավանդ ինքս էլ ուզում եմ բացատրել և պարզաբանել վերջին աշխով սա ինչ է։ Մոտակա հաղորդումներ ես առանձին միայն դրա մասին կխոսեմ, սկսելով պատմական փաստերից, շումերեն ժամանակներից և այլ։ Մյուս հարցը, կցանկանայի լսեի հայ հրեա ժողովուրդների առանձնահատկությունների և նմանությունների մասին, շնորհակալություն ձեր տված տեղեկությունների համար։ Ես մի քիչ հարցը չեմ հասկանում, փորձում եմ կռահել։ Գիտեք ինչպես բոլոր ազգերն ունեն իրար հետ նմանություն և բոլոր ազգերն ունեն ոչ նմանություն։ Պետք է հասկանանք, որ ամեն ազգ կատարում է իր միսիան։ Մեր մոլորակը նման է ոնց որ մարդ էյակի։ Այսինքն մենք ունենք գետեր, որոնք արյան մեր երակներն են։ Մենք ունենք ազգություններ, որոնցից ամեն մեկը կատարում է իրեն միսիան։ Մենք ունենք ցեղախմբեր, ոնց որ ասենք կարմիր ցեղախմբը, սևամորթերի, եվրոպայիների, ժդեայինների և այլն, և այլն, ամեն մեկը իր ֆունկցիան է կատարում, և չկա մեր մոլորակում ավելնորդ ազգ կամ ասենք ազգ, որը ամենիչից լավն է, այնինչ որ փորձում է Միացյալ Նահանգները մատուցի, որ մենք ենք, որ կանգու բոլորը մեզ պիտի լսեն, սա պարզապես հիմարություն է, ամեն մեկը կատարում է իր դերը, ավելին, բոլոր ազգերը և ընդհանրապես մեր մոլորակը, եթե նայեք, դա մեկը մյուսին ուտելով, նմանատիպ գոյատևելով ի վերջո մահացող մոլորակ է, բոլոր ասպեկտներում, նույն ձևի նաև գործում են և պետությունները, տեսեք, հին Հունաստան, հասավ իր գագաթնակետին և վերացավ, հիմա կա, բայց այդ արդեն են Հունաստանը չի, հին Ռոմ, հին Գերմանիա, հին Անգլիա, նույնը Չինաստանը, ամեն ինչ հասնում է իր ապոգեին և դրանից հետո ընկնում է ինչ-որ հավասարաչափ բան, կա մի ժամանակահատված, որից հետո նա շանս ունի վերածնվելու։ Մյուս հարցը, մի երիտասարդ ինձ տվել է ուրեմն նմանատիպ հարց, թե կարող է այնպես լինել, որ անցյալի հետ կապը խախտվի և այնպես ստացվի, որ ինչ-որ մարդիկ, ինչ-որ ժամանակահատվածում կարող են ընկնել այն ժամանակահատվածը, երբ տեսնեն իրենց անցյալում, իրենց մոտիկների և նմանատիպ։ Այո, հնարավոր է և նման դեպքեր կան, ես ավելին ասեմ, եթե ես պատրաստում եմ միատենց հաղորդում այն փաստերի մասին, որին ես տեղյակ եմ կապված թրջող ափսեների հարցով, պետք է ասեմ, որ բացի նրանից, որ մեր մոտ գալիս են 66 ցիվիլիզացիաների ներկայացուցիչները, ես սա մասին մի շարք անգամ նշել եմ, բացի դրանից մեզ նաև այցելում են մեր ապագա սերունդները, այսինքն, ոնց որ ասենք մենք այսօր առնում ենք, ասենք մի հատ ուղևորություն գնում ենք Կիպրոս մանգալու, ապագայում, շատ ապագայում կան նաև ձևեր, որ կարող են վերադառնալ անցյալ, մանգալ, պտտել, տեսնել, թե ինչ է կատարվում։ Նմանատիպ
հանդիպումներ նույնպես կա։ Եվ որ նույնպես եմ ասում, եթե կփորձեմ այդ թեմաները խոսամ, այդ ավելի համառոտ կնշեմ։ Մի երիտասարդ, սերիոսին երիտասարդ գրում է ինձ շատ երկար մինավակ գրելով մի շարք հարցեր։ Ես ամեն ինչ թողում եմ, ուղղակի հարցերին եմ մոտենում։ Հայերի ցակումը երբ է եղել եւ որ քաղաքակրթության կողմից է ստեղծվել եւ եթե հատուկ նպատակ է հետապնդվել, ապա որն է այն։ Այսօր եթե մենք վերցնենք որ հայերին որպես ցեղախում, ոչ թե որպես ցիվիլիզացիա, այսինքն պետականություն ստեղծված, մեր արմատները ելնելով ՅՈՒՆԵՍԿՕ-ի ինֆորմացիաների հավաքած տվյալների փակ արխեոլոգիայի մոտենում են մոտավորապես 45,000 հազարամյակ։ Ես կփորձեմ այդ բոլորի մասին պատմեմ եւ ասեմ, թե հայերի դերը ինչումն էր, մանավանդ որ այստեղ մի հարց կա, որ ճիշտ է, որ ինչպես ասում է մեր գիտնական հերոնին, արամեերենը դա հայերենի մի ճյուղավորում է եւ հայերենի արմատ է, ոչ մի կապ չունի արամեերենը հայերի լեզվի հետ, ավելին, նա ոչ մի կապ չունի արական ցեղերի հետ։ Իդեպ արական ցեղերի մասին եթե խոսում ենք, արական ցեղը մի մեծ ցեղ է եղել, որը մի մասը մենք ենք, որը գնացել է, տարել է Հնդկաստան, կիսել է, բաժանել է վեդաները եւ գիտելիքները, որից հետո վերադառնալով մի փոքր ընթարումներ եղել եւ ցեղը կիսել է երկու մասի։ Միգուցե առիթ կլինի կփորձեմ դրա մասին, որտեղ դա մեծ թեմա է։ Մյուս հարցը. Ինչ կապ ունի Տաթևի վանական համալիրը, նրա շարժվողությունը եգիպտական բուրգերի հետ։ Ոչ մի։ Ֆրանկ լրիվ երկու տարբեր բաներ են եւ բուրգերը ունեցել են իրենց կոնկրետ նպատակներ, ինչի համար ստեղծվել են եւ չեն ստեղծվել, ես արդեն խոսացել եմ բուրգերի մասին։ Եթե խոսում ենք այդ կառույցի մասին Տաթևի վանքում, նրա նպատակ այդ շարժանակության եղել է շատ կոնկրետ մի բան։ Այնտեղ բացակայում են մի շարք էլեմենտներ, այս քարը կարողանում էր նախապես սկսվել շարժվել, եթե պտի լիներ երկրաշարժ, դրանով զգուշացնելով մարդկանց, որ տներից դուրս են, ինչ-որ ուշադիր լինեն։ Քարը ինքը վաղուց չի գործում, ես չեմ իմանում ինչպես է եղել, ինձ հասել է լուրեր, որ նա ժամանակին փորձել են գիտնականները հասկանան, թե դա ինչ է, քանդել են, ոչ մի բան չի ստացվել, հետո հավաքել են ու այդ երկաթներով տենց զկրտել են, մկրտել են, որտեվ ըստ հին ինֆորմացիաների, որ հասել են մեզ, քարը քաղաքը կարող է ճոճոնվել մինչև 3 մետր տարբեր կողմը շարժվելով։ Ճիշտ է արդյոք, որ Արարատ լեռը դիեզերքի հետ կապի բնական անտենա է եւ ստոր երկրյա կապ ունի Ալթայի լեռների հետ։ Ոչ մի կապ չունի, իսկ գագաթների մասին եթե խոսում ենք, ամենաբարձր գագաթները, ամեն մեկը միացած է համապատասխան տիեզերական էներգետիկայի, որի ասենք այն աշակերտները, որի մոտ եկել են, սովորել են, իրենք գիտեն ինչպես աշխատել դրանց հետ, օրինակ այնպիսի գագաթներ, ոնց որ ֆուզիաման ուժեղ բժշկիչ հատկություններ ունի, ջոմոլում նամա, որը չգիտես ինչու սկսեցին կոչել Էվերեստ, ամենաբարձր մեր գագաթը, որը ունի 8848 մետր, այնտեղի էներգետիկան կարող է քեզ լրիվ շտկել քո հոգևոր զարգացման համար։ Արարատի լեռի զարգացումը տալիս է շատ մեծ եւ խորը հոգևոր հավատքի հոգևոր շատ ուժեղ էներգետիկ դաշտ։ Գնացինք առաջ։ Ընտրյալ ազգը միայն մենք ենք, հայերս ենք, թե այլ ազգություններ էլ կան։ Բոլոր ազգերն ընտրյալ են։ Բոլոր։ Հայոց առաջին պետությունը որն է եղել եւ առաջին առաջնորդը կամ թագավորը ով է եղել։ Ես միացնում երկու հարց, որտեղ մյուս հարցը հետեւյալն է։ Ինչպես է խորանացին 3000 տարվա պատմություն գրել, գուցե նա էզոտերիկ ուսմունքի է տիրապետել, այսինքն ժամանակի խորքերը նայել է։ Ոչ, չի նայե, պետք է իմանանք, որ նախև առաջ Մովսես Խորենացին շատ է օգտագործել իր գրառումների մեջ ուրիշ պատմիչ Լեոյի գրառումները։ Ըստ երևույթին կան նաև ուրիշ պատմիչներ, որոնք մենք դեռ տեղյակ չենք, մեզ չի հասել լուր, բայց կան նաև այսպիսի մի հետաքրքիր բան։ Ես առիթ եմ ունեցել շատ-շատ տարիներ առաջ, երբ Մատենադարանից օգտվում էի, ուղեկցեցին այն ժամանակ ձեռագրատան պահապանը,
ներս ձեռագրատուն տեսնելու, թե ինչ է կատարվում հին Մատենադարանը։ Եվ ես այնտեղ շատ երախտապարտ եմ, որովհետև ես օրիգինալով տեսել եմ իմ աչքերով Թորոս Լոսինի գործերը, եւ պետք է ասեմ, ամենալավ արտացոլումը ոչինչ չի նշանակում, պետք է կենթանի տեսնել։ Ես այնտեղ տեսել եմ շատ հետաքրքիր բաներ, տեսել եմ Կոմիտասի աթոռը, որի վրա ինձ նստացրեցին, եւ այլն։ Բայց երբ որ ես հարց տվեցի Մովսես Խորենացու հայոց պատմությունի մասին, այդ երիտասարդը ասենք ժպտաց, ասեց, իսկ որ հատորն ես ուզում տեսնես։ Ես տեսա լրի Մովսես Խորենացու հատորները, եւ պետք է ասեմ, այն ինչ մենք ունենք այսքան հրատարակած գիրք, դա ընդամենը երևի 1/10-րդն է։ Փորձելով հասկանալ, թե ինչումն է բանը, որ այսպես է, ասեց, որ դեղ խորհրդային միություն է, գոյություն ունի, ոնց որ այն ժամանակներ ասում էին, վիլիկի ռուսկի նարոդ, և վիլիկի ռուսկի նարոդից բարձր ոչոք պետք չլիներ, ավելին պատմականորեն, մինչև անգամ շնորհիվ Պյոտրովսկու, որը իր ազգությամբ հրեա էր, որը նախ է վարժ մեր Երևանին պեղումների ժամանակ արեց և փորձեց ասել, որ մենք 2750 տարեկան ենք այն ժամանակ, և մեր հայ լավագույն սեպագրիչներից կարդացողներից մեկը, որ ակադեմիայում սկսի կոչում ուներ, հանեցին իրան այդ կոչումից, մենակ նրա համար, որ ինքը բարձրացան, հայտարարեց, որ Երևանին ունի 6000 տարվա պատմություն և սխալ է թարգմանված։ Պյոտրովսկին չփորձեց ասել, որ գտնվել է Արատտա նահանգի, ոչ թե պետության, նահանգի հնությունները, և դա փոխարինվել է Ուրարտու պետությունին, և նշեշտելով, որ եղել է Ուրարտու պետություն Հայաստանի տարածքում, այսինքն հայերի հետ ոչ մի կապ չուներ։ Այս հեղատիրությունը այն ժամանակ ընդունվեց, գնաց, բայց ինձ համար մնում է զարմանալի, որ մինչև օրս այդ ծրագիրը աշխատում է, և չեն փորձում լուսաբանել մեր իսկապես մեր պատմիչների իրական պատմությունները։ Ինքը էզոտերիկ չէր, ավելին, գնացինք առաջ։ Հայ քրմական մշակույթը պահպանվել է, և ինչպես կամ ինչ նշաններով կարելի է մեր երկիրն ու եկեղեցիների տեղում փնտրել քրմական տաճարների հետքեր, կամ որ եկեղեցիներն են քրմական տաճարների տեղում կառուցվել։ Ինչպես կարելի է պարզել, շատ հեշտ, պրակտիկորեն բոլոր քրիստոնյա եկեղեցիները կառուցված են 5 քրմական տաճարների և սրբավայրերի վրա։ Պատճառը նրանում էր, որ քրիստոնյա ժամանակաշրջանում չկային այնպիսի մասնագետներ, մեր լեզվով այսօր ասում եմ, այնպիսի պայծառատեսներ, որոնք տեսնում էին, որ տվյալ հատվածում գալիս է հզոր էներգետիկ դաշտ վերևից։ Այսօր կարելի է տարբերել հետևյալ ձևով. Եթե դուք կտեսնեք եկեղեցի, որի հիմքը դրված է աստիճանների վրա, միջին է դա 2-3 աստիճան, ուրեմն սա 5 քրմական սրբավայր է։ Այդ բոլորը կառուցվել է այդ 3 աստիճանը, որ կար, այդտեղ սրբավայրներ, վրայից պատերը շարվել են, քանդվել է այն, ինչ կար, և վրայից կառուցվել է արդեն քրիստոնեական տաճար։ Երևի այսքանը կցանկանայի այսօր ասել։ Հաճելի ձեզ օր, Աստված ձեզի պահապան, գրեք ինչ հարցեր ունեք, փորձենք պատասխանել։ Մնաք բարով։